Հաստատվել խոսքի մեջ։ Ես ուժեղ եմ, երբ տնկում եմ Աստծո խոսքերը իմ սրտում և ջրում եմ դրանք աղոթքով, խնամքով և ճիշտ մտադրությամբ։ Հեսու 1:8 ասում է. «Այս օրենքի գիրքը քո բերանից չհեռանա, այլ գիշեր և ցերեկ նրա վրա մտածես, որ պահես և կատարես բոլոր նրա միջի գրվածի պես, որովհետև այն ժամանակ ճանապարհները հաջողակ կանես և այն ժամանակ խելամուտ կլինես»։ Ոչինչ մեզ չի զորացնում այնպես, ինչպես Աստվածաշնչի խոսքերը։ Ահա թե ինչու է այդքան կարևոր Աստծո խոսքի մեջ ամեն օր խորամուխ լինելու սովորություն ձևավորել։ Երբ կարդում և կիրառում եք Աստծո խոսքը, դուք նույնը չեք մնում։ Ձեր սիրտը փափկում է և զգայուն դառնում այն ամենի նկատմամբ, ինչ վերաբերվում է ձեր Հորը։ Սա ստիպում է, որ ավելի բաց լինեք նրա առաջնորդության համար։ Աստվածաշունչը ուսումնասիրելը հոգևոր սովորություն է, որը կյանք և եռանդ է հաղորդում հոգևոր մյուս սովորություններին։ Համաձայն թագավորության սկզբունքներին, կարևորը ոչ թե այն է, թե քանի սուրբգրային խոսք գիտեք, այլ այն, թե քանի սուրբգրային խոսքով եք ապրում։ Այսպես է խոսքը մարմին դառնում ձեր կյանքում և պտուղ բերում։ Իսկ որտեղի՞ց սկսել։ Կան շատ տեղեր, որտեղից կարելի է սկսել։ Հասանելի են Աստվածաշնչի ուսումնասիրության տարբեր ծրագրեր։ Անկախ նրանից, դուք ընտրում եք Աստվածաշնչի ընթերցանության ծրագիր, ձեզ հետաքրքրող թեմայի գրավոր ուսումնասիրություն, թե ձեր կյանքի խնդիրներին վերաբերող սուրբգրային խոսքերի պարզ որոնում, նպատակ դրեք ամեն օր որոշակի ժամանակ անցկացնելու խոսքի մեջ։ Մի ստանձնեք այնքան շատ, որ սպառվեք, այլ նպատակ դրեք ամեն օր բացելու գիրքը։ Այդ ժամանակը շուտով կդառնա խարիսխ ձեր կյանքում։ Գրիչով և օրագրով աղոթեք և խնդրեք, որ Սուրբ Հոգին խոսի ձեզ հետ Սուրբ Գրքի միջոցով։ Խորհրդացեք այն խոսքերի շուրջ, որոնք ընտրել եք։ Այնուհետև մեկ քայլ առաջ անցեք, գրեք ձեր օրագրում, թե ինչպես եք կիրառելու ձեր սովորած ճշմարտությունները։ Որն է ձեր գործողությունների ծրագիրը այս ճշմարտությունները ձեր կյանքում ներառելու համար։ Ինչ եք անելու հաջորդ 24 ժամվա կամ շաբաթվա ընթացքում, որպեսզի հոգ տանեք ձեր սրտում ցանված ճշմարտության սերմերի համար։ Կան միջոցներ ձեր առաջընթացը ստուգելու համար։ Երբ մտածում եք կարգապահության մասին, հաճախ պատկերացնում եք այն, ինչ չեք ցանկանում անել, կամ էլ մտածում եք պատժի մասին, բայց Աստծո խոսքի մեջ անցկացրած ժամանակը նման է առողջ սնվելու սովորության։ Եկեք աղոթենք։ Հայր, շնորհակալություն քո խոսքերն ինձ մատակարարելու համար։ Առաջացրու իմ մեջ ծարավ ամեն օր դրանց մեջ կյանք գտնելու համար։